Անկախացած հայրենիքը մեր հողն ու ջուրն է, մեր ծննդավայրը, մեր լեզուն ու խոսքը, մեր ընտանիքը, որը պետք է հասկանալ ու պահպանել սրբորեն. Բարեկամներ, բարև ձեզ. Ուղիղ 31 տարի առաջ Հայաստանի անկախացումը մեծ ուրախությամբ ընդունվեց մեր ազգաբնակության կողմից. Թվում էր իրականացել է մեր ժողովրդի նվիրական երազանքը, սակայն մինչ այդ մեզ պատած աղետալի երկրաշարժը, արցախյան գոյամարտը, շրջափակումը, գոյատևման նվազ հնարավորությունը, ցուրտն ու խավարը կամա թե ակամա ընկճեցին մեր ժողովրդին, ստիպելով կրկին դիմել արտագաղթի. Պանդխտության ճանապարհը բռնեցին նաև մարզաշխարհի մարտիկ, այդ թվում հայոց ու համաշխարհային սպորտի առաջին մեծության աստղեր, մարմնամարզիկներ Էդուարդ Միքայելյանը, Էդվարդ Ազարյանն ու Արթուր Հակոբյանը, ջրացատկորդ Սիրվարդ Էմիրզյանը, բռնցքամարտիկ Խորեն Ինջեյանը, մարզական գործիչներ, օլիմպիական չեմպիոններ բռնցքամարտիկ Վլադիմիր Ենգիբարյանը, ծանրորդ Յուրի Վարդանյանը. Անշուշտ այս շարքը կարող եմ և շարունակել, բայց տեղն ու պահը չէ այսօր. Ուղղակի ասեմ, որ առ այսօր մեզանում լիովին չեն ըմբռնում ու գնահատում անկախության իմաստը։ Սեպտեմբերի 21-ին ստիպողաբար մենք ընդամենը ձև տվեցինք, թե նշում ենք մեր անկախության օրն ու հպարտանում, բայց իրականում չունեինք լիակատար ուրախություն ապրելու սիրտ ու հոգի։ Այսուհանդերձ, եթե մենք այսօր ունենք մի բնագավառ, որը բաց ճակատով է ներկայանում մեր ժողովրդին, թող էգոիստաբար չհնչի, բայց դա թերևս միայն սպորտն է, որի լավագույն ներկայացուցիչները, չնայած ամեն ինչի, շարունակում են բարձր պահել մեր երկրի մարզական պատիվն ու ուրախացնել մեր ժողովրդին հերթագայվող հաղթանակներով։ Նրանցից մեկն էլ ազատ ոչինչ, Եվրոպայի կրկնակի չեմպիոն և աշխարհի առաջնության կրկնակի բրոնզե մեդալակիր 61 կիլոգրամ կաշային Արսեն Հարությունյանն է, ով ի դեպ ժամանակին զեկ վերցնելով ձեռքը մրցակորգից տեղափոխվել է նաև պատերազմական գործողությունների առաջնագից, համալրելով իր հայրիկի գլխավորած հայրենիքի պաշտպանության ջոկատի կազմը։ Օրերս Բելգրադում ավարտված մշամարտի աշխարհի առաջնությունում հայրենասեր հայ ըմբիշը կրկնեց աշխարհի առաջնության իր նախորդ ցուցանիշը, կրկին նվաճելով բրոնզե մեդալ։ Տաղանդաշատ հայորդին պայքարը սկսել էր 1/8 եզրափակիչից, 12-2 հաշվով պարտության մատնելով ուզբեկ ըմբիշ Ջանգիր Միրզա Տուրոբովին, ընդամենը 2 րոպե տևած գոտեմարտում։ Ցավոք, 100 եզրափակիչում Արսենը մի պահ կորցնելով զգոնությունը զիջեց Ռիոյի օլիմպիական խաղերի փող չեմպիոն ճապոնացի ըմբիշ Ռեյ Հեգուտիին, ում եզրափակիչ դուրս գալուց հետո իրավունք ստացավ սփոփիչ գոտեմարտերով պայքարել բրոնզե մեդալի համար։ Անցկացրեց 2 հանդիպում, որոնցից ալբանացի Իսլամ Դուդաևի հետ կենաց մահու հավասար գոտեմարտում մեծ դժվարությամբ ծանրության նժարը թեքեց իր կողմը, հաղթելով 12-11 հաշվով, իսկ բրոնզե մեդալի համար գոտեմարտում արդեն ոչ մի շանս չտվեց ամերիկացի Սեթ Էնթոնի Գրեսին։ Ասեմ, որ Հաբետնակ Ուրղինյանի գլխավորած մեր ազգային հավաքականի համար Արսենի բրոնզե մեդալը միակ հաջողությունն էր աշխարհի այս առաջնությունում։ Անշուշտ կարելի է փնտրել և գտնել անհաջողության պատճառաբանություններ, մասնարաբար դժգոհել կողմնակալ մրցավարությունից ու խանգարող այլ հանգամանքներից, բայց մի բան վստահաբար պետք է ասեմ, սա մեր հավաքականի տղաների հնարավորությունների վերջին սահմանը չէր, և մենք շարունակելու ենք հաղթանակներ ու հաջողություններ ակնկալել մեր առաջատար ըմբիշներից ու առաջին հերթին Վազգեն Թևանյանից և Արման Անդրեասյանից, ովքեր 2024-ի Փարիզում կայանալիք օլիմպիական խաղերին մասնակցելու իրավունքի համար պայքարող մեր գլխավոր հույսերից են։ Կրկին վերադառնալով Արսեն Հարությունյանին, ըմբշամարտի սիրահարներին ուզում եմ տեղեկացնել, որ տաղանդաշատ հայ երիտասարդը միջազգային մրցակորգերում մեզ մշտապես ուրախացնում, հաղթանակները ու հաջողությունները գրանցում, ահա արդեն շուրջ 7 տարի շարունակ պատանեկան տարիքից սկսած։ Մասնավորաբար 2015-ին Արսեն Հարությունյանը դարձել է պատանների Եվրոպայի չեմպիոն, 2016-ին փող չեմպիոն, 2017-ին երիտասարդների աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր, 2018-ին երիտասարդների Եվրոպայի չեմպիոն ու նաև նույն թվականի աշխարհի առաջնության 3-րդ մրցանակակիր։ Արսեն Հարությունյանի նորամուտը մեծահասակների մրցագործ կայացել է 2018 թվականի Հայաստանի առաջնությունում և ավարտվել չեմպիոնական տիտղոսի նվաճմամբ։ Հաջորդ տարի 2019-ին հայ ըմբիշը Բուխարեստում մեծահասակների մեջ հավասարը չունեցավ 61 կիլոգրամ քաշայինների հին աշխարհամասի առաջնությունում, նվաճելով չեմպիոնի կոչումը։ Ապա հաջորդեցին բրոնզե մեդալը Եվրոպայի հռոմյան 2020 թվականի առաջնությունում և արծաթե մեդալը աշխարհի գավաթի խաղ
հաղթությունում։ Անցյալ տարի Արսենը հաղթանակ տոնեց Տոկիոյի Օլիմպիադայի վարկանիշային մրցաշարում, բայց ցավոք հետո ձախողվեց Օլիմպիական խաղերում, տուն վերադառնալով ձեռն ուննային։ Օլիմպիադայից հետո Արսենը իր մեջ ուժ գտավ, չկոտրվեց անհաջողությունից և հոկտեմբերին Օսլոյում բրոնզե մեդալի արժանացավ աշխարհի առաջնությունում։ Այս ամենով հանդերձ մարմարաշենցի մեր տիտանի կմբիշը այս տարի դարձել նաև Եվրոպայի կրկնակի չեմպիոն և աշխարհի չեմպիոն մինչև 23 տարեկան ըմբիշների մեջ։ Թվարկելով Արսեն Հարությունյանի եվրոպական ու համաշխարհային մրցակցություններում այս քանակի հաղթանակների ու հաջողությունների մասին ասեմ, որ մենք հավատում ենք, որ հայ ըմբիշի ամենագլխավոր հաղթանակը օլիմպիական ոսկե մեդալի տեսքով դեռ առջևում է։ Ինձ մնում է միայն ավելացնել, որ Արսեն Հարությունյանը Երևան վերադառնալուց հետո հայտարարել է, որ երկրի պատերազմական վիճակից ելնելով անորոշ ժամանակով հետաձգվում է իր հարսանյաց արարողությունը։ Ուզում եմ, որ բոլորիս աղոթքները լինի խաղության մասին, ավելացրել է Արսեն Հարությունյանը։ Ինչպես միշտ, մարզական հարուստ ավարով տուն վերադարձան մեր երկրի սամբիստները Սերբիայում անցկացված Եվրոպայի առաջնությունից, որում այս անգամ միաժամանակ պայքարի ոլորտն էին ներգրավել ինչպես պատանի, այնպես էլ երիտասարդ ու մեծասակ սամբիստները։ Երեք տարիքային խմբերի մրցումներում մեր երկրի ներկայացուցիչները ձեռք բերեցին ընդհանուր 16 մեդալ, այդ թվում 4-ական ոսկե և արծաթե և 8 բրոնզե։ Մեր պատվիրակությունը երկրորդն էր ընդհանուր թիմային հաշվարկում։ Եվրոպայի չեմպիոններ հրճակվեցին Ալիք Անդրեասյանն ու Արսեն Խանջյանը մեծ ահասակների մեջ, ինչպես նաև երիտասարդներից Գոռ Հարությունյանը և պատանիների մեջ Էրիկ Սաղաթելյանը։ Սեպտեմբերի 24-ին Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնում կկայանա Ազգերի լիգայի B լիգայի առաջին խմբի Հայաստան-Ուկրաինա հանդիպումը, որից առաջ մեր ընտրանու ֆուտբոլիստները իսպանացի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսի ղեկավարությամբ ուսումնամարզական հավաքեր անցկացնում ֆուտբոլի հանրապետական ֆեդերացիայի տեխնիկական կենտրոն ֆուտբոլի ակադեմիայում։ Տեղեկացնեմ, որ ուկրաինացիների հետ հանդիպումից հետո մեր հավաքականը սեպտեմբերի 25-ին կմեկնի Իռլանդիա, որտեղ սեպտեմբերի 27-ին ուժերը կչապի իռլանդացիների հետ։ Այս երկու հանդիպումներն ու դրանց ելքերը կարող են ճակատագրական լինել մեր հավաքականի իսպանացի գլխավոր մարզիչ Կապարոսի հետագա գործունեության հարցում։ Ի դեպ, հանդիպման նախորյակին Հայաստանի անկախության օրվա առիթով միլիոնների խաղի հայ երկրպագուներին շնորհավորել և միասնականության ու համախմբման կոչ արել մեր հավաքականի ավակ Վարազդատ Հարոյանը։ Սիրելի երկրպագուներ, շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության անկախության 31-րդ տարեդարձի արդիվ։ Այս դժվարին օրերին առավել քան կարևոր է լինել միասնական համախմբված մեկ թիմի պես։ Ես որպես Հայաստանի ազգային հավաքականի ավակ ձեզ վստահեցնում եմ, որ մենք ֆուտբոլիստներս ջանք չենք խնայի ու ամեն հնարավորը կանենք ձեզ մի փոքր ուրախություն պարգևելու համար։ Բաթումիում, որտեղ շախմատի աշխարհի պատանեկան առաջնության չեմպիոնների կոչումներն են վիճարկում 8, 10 և 12 տարեկան տղաներն ու աղջիկները, արդեն խաղացվել է 6 տուր։ Առայժմ մերոնք չեն առանձնանում արժանայի շատակարծումներով, տեղ զբաղեցնելով մրցաշարային աղյուսակի միջին հորիզոնականներում։ Թերևս կարելի է նշել 10 տարեկան պատանիների մեջ Վահե Քոչարյանին, ինչպես նաև Դավիթ Ստեփանյանին և Տիգրան Համբարձումյանին, ովքեր պայքարում են մրցանակային տեղերի համար։ Անշուշտ ուրախալի է, երբ գնահատվում է մարդու աշխատանքը։ Ինձ համար, որպես մարզական գործիչ Սուրեն Աբգարյանին դեռ հեռավոր 1972 թվականից ճանաչող ու գնահատող հարազատ ընկեր, կրկնակի ուրախալի է, որ վերջերս Աբովյանի քաղաքային ստադիոնի վերակառուցման առիթով կազմակերպված սպորտային տոնի ժամանակ Աբովյան համայնքի ավականու որոշմամբ Աբովյանի պատվավոր քաղաքացու պատվավոր կոչում շնորվեց սպորտի մարդուն, տվյալ դեպքում Սուրեն Աբգարյանին։Այսպես է սկսվում նրա լուրջ երկխոսությունը հայոց մարզաշխարհի մի մասնիկը կազմող Աբովյան քաղաքի վերակառուցված ստադիոնի հետ, հիշեցնելով հայկական սպորտին ուղիղ կես դար անդավաճան ծառայող համեստաբարո մարզական գործի կյանքի ոդիսականը։ Գործով իմաստավորված տասնամյակներ, որոնք հայկական սպորտի տարագիրությունը կերտած պրոֆեսիոնալի համար անցան ակնթարթի պես։ Աբովյանի Կոտայք մարզադաշտը Սուրեն Աբգարյանի երկրորդ տունն ու օջախն է։ Նորին մեծություն սպորտին նրա կեսդարյա ծառայության վերջին 31 տարիների հանգրվանն առ այսօր։ Ինձ համար, որպես 1972 թվականից Սուրեն Աբգարյանի հարազատ ընկեր, կրկնակի ուրախալի է, որ
Աբովյանի Կոտայք մարզադաշտի վերակառուցման ու դրա առիթով քաղաքում կազմակերպված սպորտային տոնի օրերին քաղաքային իշխանությունների ուշադրությունից աննկատ չէր մնացել մարզական գործիչը, ում որպես սպորտի գիտակի աշխատանքային գործունեություն հատկապես արգասաբեր ու արդյունավետ է եղել Աբովյան քաղաքում ու Կոտայքի մարզում։ Ընդհանրապես Սուրեն Աբգարյանը առաջատար մասնագետ է եղել Երևան քաղաքի Շահումյանի շրջանի սպորտ կոմիտեում և Սևան մարզական ընկերությունում։ Իսկ Կոտայքի մարզում նրա անվան հետ են կապվում Աբովյանի Կոտայք ֆուտբոլային թիմի գրանցած բարձր արդյունքները խորհրդային միության առաջնության երկրորդ լիգայի մրցաշարում, երբ թիմը իրանք ստացավ մասնակցել խորհրդային միության առաջին խմբի մրցաշարին։ 1984 թվականի այս հաջողությունը իսկապես խոշոր նվաճում էր, որը ձեռք բերվեց Սուրեն Աբգարյանի բանի մած գործունեության շնորհիվ և ժամանակին բարձր գնահատականի արժանացավ Հանրապետական Սպորտկոմիտեի և Ֆուտբոլի Հանրապետական Ֆեդերացիայի ղեկավարության կողմից։ Փաստորեն Սուրեն Աբգարյանը առ այսօր համարվում է հայոց մարզաշխարհի այն եզակի գործիչներից մեկը, ով դեռ խորհրդային տարիներին կոտրեց գերիշխողային թյուր կարծրատիպը, թե հայերը իզորու չեն հաջողության հասնելու կոլեկտիվ խաղային մարզաձևերում, երբ մարզական վարպետությունից զերծ նաև վճռորոշ է դառնում միասնականության հասնելու գործոնը։ Ընդ որում Սուրեն Աբգարյանին դա հաջողվել է իրականացնել երկու անգամ երկու տարբեր մարզաձևերում։ Ֆուտբոլից հետո Աբգարյանին դա հաջողվեց կյանքի կոչել նաև բասկետբոլի Աբովյանի հատիս կանանց թիմի հետ նվաճելով խորհրդային միության գավաթը։ Համապատասխան համար ասեմ, որ կոլեկտիվ մարզաձևերում մենք ունեցել ենք նմանատիպ ընդամենը ևս երկու դեպք, երբ խորհրդային միության չեմպիոնը գավաթակիր է դարձել Արարատ ֆուտբոլային թիմը և խորհրդային միության առաջնության բրոնզե մեդալակիր Մականախաղի Հրազդանի Հրազդան թիմը։ Սա ես շեշտում եմ միտումնավոր, միանգամ ևս արժևորելով մարզական գործիչ Սուրեն Աբգարյանի մեծ ներդրումը հայկական սպորտի առաջընթացի հարցում։ Ի դեպ, Կոտայք թիմի խորհրդային միության առաջնության առաջին խմբի մրցաշարին մասնակցելու իրավունքի նվաճումը համընկավ Աբովյանի Կոտայք մարզադաշտի կառուցման հետ, որում նույնպես անուրանալի է հետագայում այդ ստադիոնի տնօրենի պարտականությունները ստանձնած մարզական գործչի դերը։ Անշուշտ պետք է հիշեցնեմ նաև Սուրեն Աբգարյանի Կոտայք շրջանի գյուղերում ու Աբովյան քաղաքում բազմաթիվ մարզադպրոցների ստեղծման գործում կատարած աշխատանքը։ Մասնավորաբար կարող եմ հիշատակել Գառնիի մենապայքարային մարզաձևերի, Գեղաշենի, Արամուսի, Աբովյանի և հատուկ ֆուտբոլային մարզադպրոցների ստեղծման գործում նրա կողմից ներդրված ճանքերը։ Մեծ է եղել Սուրեն Աբգարյանի դերը նաև մայրաքաղաքի Պատանի հինգամարտիկների մարզադպրոցի, մարզական թեքումով գիշերօթիկ դպրոցի և ֆուտբոլի հանրապետական մարզադպրոցի ստեղծման ու կայացման հարցում։ Ահա թե ինչու նախկին թեթև ատլետ, Հայաստանի ֆիզկուլտուրայի և սպորտի վաստակավոր աշխատող Սուրեն Աբգարյանը միանգամայն օրինաչափորեն մեծ հարգանք ու համակրանք է վայելում հայոց մարզաշխարհում, իսկ ես էլ որպես վերջին 52 տարիների հայկական սպորտի ասես տարեգիր չէի կարող անտարբեր անցնել մեր մարզաշխարհի առաջընթացի գործում մեծ ավանդ ունեցող բազմավաստակ գործչին Աբովյանի պատվավոր քաղաքացու կոչում շնորհելու ուրախալի փաստի կողք։ Քանզի, ինչպես իրավացիորեն նշում է Գարեգին Նժդեհը, անցյալը մոռացողին պատժում է ապագան, միայն թե ոչ այն ապագան, որը իսկապես եկել ու լապում է ներկան։ Ընդհանրապես, վաղը կգա, եթե այսօր հիշենք երեկվա մասին, եթե հարկ լինել ամեն ինչ սկսել սկզբից, ինչից սկսեիք? Աշխատանքի առումով, թե մարզումների առումով? Աշխատանքի, մանկապատանական սպորտից, միայն մանկապատանական սպորտից։ Մանկապատանական սպորտը մեծ սպորտի զարգացման հիմնակարն է։ Առանց մանկապատանական սպորտի զարգացման մեծ սպորտի սպասելիքները շատ քիչ են, միայն մանկապատանական սպորտ։ Սուրեն, հետաքրքիր է, որ աշխատանքային ոլորտը սպորտ է, որը բնականաբար ենթադրում է հաղթանակներ, պարտություններ, մարզական թեժ պայքար։ Այս ընթացքում կես դարից ավելի մարզական գործիչ, մինչ այդ մարզիկ, ամենամեծ ձեռքբերումը մարզական աշխատանքային առումով որն էր, կարող եք հիշել? Երկե, դա 1988 թվականի բասկետբոլի հատիս թիմի սովետական միության գավաթի նվաճումը։ Այդ տարին, եթե հիշում եք, մենք չունեինք ամենապարզունակ մարզումների հնարավորությունը, քանի որ սովետական բանակը լցված էր մեր մարզադահլիճներում։
Մենք հիմնական մարզումները եւ խաղերը անց էինք ասնում Վանաձոր ներկայիս Վանաձոր նախկին Կիրովական քաղաքում եւ այդ ծանր պահին երկրաշարժից հետո բարդություններ, խնդիրներ բազում կարողացանք ժողովրդին ուրախացնել Հատիցի գավաթով։ Դա շատ մեծ նվաճում էր Արարատ 73 թվականից հետո թիմային խաղերում դա առանձնահատուկ նվաճում էր։ Դրանից մեծ նվաճում ես իմ կյանքում չեմ ունեցել։ Ես հիմա զրուցում եմ, քայլում եմ ձեզ հետ և պարզորը զգում եմ, որ վարոդը պարկուշներում չի սպարվել։ Իրականում դուք ինչպես եք զգում։ Դեռ ունակ եմ, դեռ կարող եմ։ Եվ կարող եմ նաև փորձի փոխանակման առումով երիտասարդությանը։ Ես կուզենայի ինձանից հետո մարզադաշտում գայիներ մարդիկ, որ մենք պահել պահպանել ենք, կարողանային նույն տրադիցիան շարունակել, բայց կուզեի մի քանի տարի ինձ հետ աշխատելուց հետո նման փորձը կարողանայի փոխանակել, դա շատ լավ կլիներ։ Փառք Աստծո, այսօր ունենք այնպիսի մարզադաշտ, որը Եվրոպայում կամ շատ մեծ քաղաքներում ունեցողները կարող էին հիանալ, բայց դա լավ պահել պահպանելու մեջ է, միայն կառուցելու մեջ։ Իդեպ բոլորին վերջերս լրացավ ինձ հարազատ այս մարդկանց նախկին թեթևատլետներ Սուրենի և Լիաննայի ամուսնության 50 տարի, տեսնենք, երբ կտոնեն ոսկե հարսանիք։ Լիաննա, իհարկե, մենք շատ լավ գիտենք, ձեր ամուսինը հաջողակ մարզական գործիչ է, ինչպիսին է նա աշխատավայրում, մենք գիտենք, չգիտենք, թե ինչպիսին է տանը, օգնիր դու, խնդրում եմ։ Ինքը տանը շատ լավ ամուսին է, հոգատար, իրա երեխաների հանդեպ շատ հոգատար։ Իսկ քո հանդեպ? Իմ հանդեպ էլ շատ ուշադիր, շատ ուշադիր և շատ հոգատար։ Ես շատ գոհ եմ, իմ ամուսնուց ավելի, այդպես երևի ասեմ։ Որ երկրորդ անգամ ամուսնանալուց հետ կամուսնանայի։ Կամուսնանայի, այո։ Լավ հայր, լավ ամուսին, լավ պապիկ, լավ պապիկ, շատ պահանջ կա, այո, դա էլ էր կա, շատ, չափից դուրս պահանջ կոտ կասեի։ Հաջողություն բարեմաղթելով ֆուտբոլի Հայաստանի հավաքականի սեպտեմբերի 24-ին Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնում կայանալիք ազգային լիգայի B լիգայի առաջին խմբում Ուկրաինայի հավաքականի հետ խաղում, ես հրաժեշտ եմ տալիս ձեզ խառն ու անհասկանալի պատերազմավտանգ մեր օրերում նոր հանդիպման ակնկալիքով։ Խաղաղ երկինք եմ բարեմաղթում մեր երկրին։